Բարի երեկո։ Այսօր երեկոյան զանգվածային լրատվամիջոցներում, սոցիալական ցանցերում, հանրային քաղաքական շրջանակներում կայցակնային առաքությամբ տարածված տեղեկությունն այն մասին, որ հրաժարական է ներկայացրել Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանը։ Այսօր առավոտյան դեռ ոչինչ հայտնի չէ, ընդհակառակը վարչապետը արդեն նախկին վարչապետը վարեց կառավարության նիստը, իսկ օրվա երկրորդ կեսին արդեն հրաժարական։ Իսկ մինչ այդ վերջին երկու օրերին բոլոր քննարկումների առանցքում ծառայադրական դատարանի հայտնի որոշումներ կուտակային կենսաթոշակների մասին օրենքի վերաբերյալ։ Սա երկրի հարցի ծրագիրներ, ես այսօր զրուցելու եմ ազգային ժողովի ժառանգություն խմբակցության ղեկավար Ռուբեն Հակոբյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Երբ պայմանավորվեցինք, ես հրավիրեցինք, դեռ հրաժարականի մասին հայտնի չէր, ես ավելի շատ մտածում էի խոսել կուտակային կենսաթոշակային համակարգի ծառայադրական դատարանի որոշման եւ խորհրդարանական ոչ իշխանական խմբակցությունների ուժերի առաջիկա անելիքների մասին, բայց ինչպես ասում են, ուրբաթն ավելի շուտ եկավ, հիմա ունենք արդեն վարչապետի հրաժարական։ Ոչ մեկը չէր մտածում այդ մասին, թե դուք ենթադրում էիք։ Նախասեմ, որ ձեր թվարկած բոլոր հարցերը մեկ տրամաբանական օրգանական փաթեթով պետք է դիտարկել, դրանք բոլորը մեկ մյուսի հետ կապ ունեն։ Եվ կուտակային ֆոնդի հետ կապված, եւ դրանից առաջ բավականին քննարկվող հարցերը չորս քաղաքական ուժերի կողմից գազի հետ կապված հարցերն էր, հարագաչափերի եւ այլն, եւ բնականաբար վարչապետի երաժարականը։ Սա մեկ օրգանական միասնության մեջ պետք է դիտել։ Անկես ասած, երեք երբ չորս քաղաքական ուժերով հավաքվել են, ես նման մի տարբերակ կի մասին խոսեցի, բայց հետեւյալ շեշտադրում եմ, որ չի բացառում, որ իշխանությունը օգտվի այս իրավիճակից եւ ընդամենը վարչապետի փոփոխությամբ փորձի շարունակել անել այն, ինչ արվում է։ Բայց ընդհանրապես վարչապետի փոփոխություն չի լինում, ես ինչքան գիտեմ, չեմ ընդդում, բայց գիտեմ, որ վարչապետի փոփոխությունը նշանակում է կառավարության փոփոխություն։ Սանդրության 55-րդ 24-րդ կետն է դա, ինչի մասին դուք ուզում եք նշել, հետևյալն է, որ եթե վարչապետը հրաժարական է տալիս, ուրեմն կառավարության անդամները ժամանակավոր պաշտոնակատեր են դառնում, շարունակում են իրենց գործունեությունը, մինչև 10-նորյա ժամկետում նախագահը խորհրդարանական ուժերի հետ քննարկելուց, այսպես կոնսենսուսային կամ տարբերակով, կամ եթե այդ համաձայնությունը չլինում քաղաքական ուժերի կողմից, ապա մեծամասնության, ուրեմն հավանությամբ նշանակում է վարչապետ, եւ վարչապետը նշանակված վարչապետը արդեն 20-օրյա ժամկետում է ձևավորում կառավարությունը։ Այսինքն սա տեխնիկական կողմն է, որովհետեւ եթե վարչապետը հրաժարական է տվել, բնականաբար կառավարության մյուս անդամները դառնում են ժամանակավոր պաշտոնակատար, ինչը կարող է նաև ենթադրել, որ ընդամենը վարչապետ կարող է փոխել եւ ամբողջ կառավարության կազմը արդեն նշանակվել որպես այո, մշտական։ Հասունացած է կառավարության հրաժարականի հարցը։ Գիտեք, շատ վաղուց էր հասունացած, բայց ոչ թե միայն վարչապետի, գոնե իմ մտածումն է դա եղել եւ մեր մտածումը, որ ընդհանրապես այն սոցիալ տնտեսական իրավիճակը, այն բարոյական իրավիճակը, որն այսօր կա Հայաստանում, որը իսկապես բավականին լարված է, անկախ նրանից, որ դեր հրապարակները դատարկեն, բայց լարված է, եւ համակարգը պետք է փոխվի։ Այլևս հնարավոր չի շարունակել այն, ինչ արվում է։ Այդ լիմիտը սպառվել է, սխալ գործելու լիմիտը սպառվել է։ Մի խոսքով, համակարգային փոփոխության խնդիր է դրված, եւ կրկնում եմ, պետք է հարցին այսպես նայել, որովհետեւ գումարելների տեղերը փոխելուց, ինչպես ասում են, գումարը չի փոխվում։ Լավ, խորհրդարանական ոչ իշխանական ուժերը նախատեսում էին որոշակի գործողություններ, որոշակի քայլեր, համատեղ հրապարակային միջոցառումներ պահանջելու կառավարության հրաժարականը։ Մինչ այս, որ հայտնի դարձավ վարչապետի հրաժարականի մասին, ես պիտի ասեի, թե կառավարությունը ցես լավ հնարավորություններ տվել է այդ հարցը օրակարգ բերելու, քննադատելու, ելույթներ ունենալու եւ այլն եւ այլն, բայց մեծամասնությունը ի վերջո կարող է չհամաձայնել, հարցրել եք մեծը։ Հիմա էլ կառավարությունը ցես ըստեղության օգնեց, հա, կարելի ասել հրաժարականով։ Գիտեք, ձեր օրակարգը ինչ պիտի լինի։ Օրակարգը ինչ եղավ այդ որոշումը եւ հրաժարականի մասին եւ ինչ մասին մենք խոսում ենք, դեռ մենք միասին չենք քննարկել, բայց ես կարող եմ իմաստական կարծիքը ասել։ Խոսքը այն մասին, ինչ ես չեմ կարծում, որ վարչապետի հրաժարականով դա օգնություններ կամ կօգտվի ընդդիմությանը։ Ոչ, նույնիսկ կարող է շատ ավելի վատ լինել, որովհետև եթե ընդամենը սա պետք է տեխնիկական ինչ-որ գործառույթ լինի, որ
Տիգրան Սարգսյանի փոխարեն մեկ այլ ասենք Սարգիս Տիկյանի նշանակել, ոչինչ չի փոխվի, ոչինչ չի փոխվի, եւ դա ընդհանրապես կարող է ավելի վատ հետևանք ունենալ, որովհետեւ ժողովրդի մոտ կարող է այսպես իմիտացիոն պատկերացում ստեղծել, որ տեսեք, անսալով ժողովրդի եւ ընդդիմության ուրեմն խոսքին, այսպես փոփոխություն կատարվեց, մարդիկ սпасեն ինչ-որ բանի եւ կարծում եմ շատարակ հիաստափին, որտեղ ոչինչ չի փոխվելու։ Այն համակարգ, այսօր պետք է մի կարճ հետադարձ հայացքով վերադառնամ եւ նոր ազգային ժողովի ընտրություններից հետո կառավարության, այսինքն վարչապետ նշանակվեց, ես իմ ելույթում շատ բարեկամաբար դիմեցի Տիգրան Սարգսյանին, ինձ Տիգրան ասելով, միասին սովորել ենք Պետերբուրգում, ասացի, ես ձեզ առաջարկում եմ Տիգրան քեզ, որ դու չհամաձայնվես վարչապետի պաշտոնին, որովհետև ես հասկանում եմ, որ համակարգը մնալու է նույնը, եւ ես չեմ տեսնում, որ դու կարող ես քո անձով բան փոխել այս համակարգում, որովհետև ոչ միայն դու, այլ մեզանից յուրաքանչյուր այդում ես կամ բոլոր նրանք, ովքեր պես սուր են ճոճում, որ պետք է փոխել ինչ-որ իրավիճակ, այս համակարգը ցանկացած մեկը, ով էլ այս համակարգում վարչապետ աշխատի, գուցե ավելի վատ արդյունքներ արձանագրի, ինչ արձանագրել ես Տիգրան Սարգսյան։ Այսինքն ձեր դրամաբանությունը տանում է այնտեղ, որ կառավարության փոփոխությունը անհրաժեշտ, բայց բավարար չէ եւ անհրաժեշտ է համակարգային ամբողջական փոփոխություն, դա ես ուզում ասեմ։ Միայն։ Բայց ես իշքան գիտեմ, ձեր համագործակցության ձևաչափի մեջ այս պահանջներ առայժմ կունե եւ ոչ ավելին։ Ես այդպես չէ ասի, որովհետև բնականաբար 4 քաղաքական ուժեր որոշակի համաձայնության են եկել, կոնսենսուսի են եկել, այսինքն եթե գնում ենք համագործակցության, առավել եւս 4 քաղաքական ուժեր, որոնք տարբեր պատճառներով օբյեկտիվ թե սուբյեկտիվ հակասություններ, հակադրություններ են ունեցել, բնականաբար ինչ-որ զիջումներ պետք է լինի եւ ձևավորել միասնական օրակարգ։ Շատ բնական է, որ որոշակի համաձայնության շրջանակում սա պետք է լինի, այս պահին այս 4 ուժերով կարողացան կոնսենսուս ունենալ հենց այս արդյունքում, որ կառավարության ամբողջական կառավարության հրաժարականը, բայց պետք է ասել, որ ցենք ուժերից ոմանք, ասենք մենք չեմ ուզում ուրիշներին թվարկել, որ ամբողջական համակարգային փոփոխության խնդիր ենք դրել, բայց նաև քաղաքականությունը հնարավորի արվեստ է պետք է հասկանալ, պետք է հասկանալ նաև քաղաքական զարգացումների տրամաբանությունը, քաղաքագիտորեն պետք է նայես նրան եւ հասկանալ, որ ինչ որ գործընթաց վերում է նույնիսկ անսպասելի արդյունքներ։ Ես մի անգամ մի Երուստա զրույցի ժամանակ ասացի, որ Դաստոևսկին մի հրաշալի պատկերավոր այսպիսի բան ունի, ներկայացնում, ասում է, ես իմ ստեղծագործության կեսից այն հերոսին, որ ես եմ ծնել, ստեղծել, որ գնում է, տեսնում, որ ավելի ինչ չի ենթարկվում, եւ ստիպված ես եմ վազում նրա հետևից եւ հայտնում եմ այնտեղ, որ ի սկզբանե չէի մտածել։ Քաղաքականությունը դա ստեղծագործական ոլորտ է եւ պետք է դոգմաչի եւ չես կարող նախանշել ամեն ինչ, բայց որտեւ է հնարավորի արվեստը, դու գոնե այդ պայի համար կարող ես առանձնացնել կամ ֆիքսել այն չափը կամ տվյալ այդ օրվա համար արդյական այն պահանջը, որը քեզ հիմք կտա շարունակություն ունենալ, եւ ես կարծում եմ քաղաքականության այնպիսի գործընթաց, որը իր հերոսին չի կարողանում հետևել, որտեւ չի կարող միշտ պայել իր ենթակայության տակ։ Այսօր այդ հերոսը, որին մենք ճանապարհ ենք բացել, որ դուրս գա, ես կարծում եմ հետագայում այդ հերոսը մեզ բոլորիս, այդվում նաեւ նրանց, ովքեր այս պայի ինչ էին դրել ամբողջական իշխանապահության հարց, ես կարծում եմ այդ դերոսը բոլորիս կտանի իր ուզածողության։ Հա, հիմա դուք բերեցիք այնտեղ, որտեղ ես էի ուզում գալ հասնել։ Հա, ասում եք այս պայի համար մենք նախատեսել էինք այս, հա։ Ձեր օրակարգը ես ինչքան գիտեմ, արդեն 3 օրյա հանրահավաքներ, կառավարության հրաժարականի պահանջ, հարցը ներկայացնել ազգային ժողովի քննարկմանը եւ հանրահավաքներով եւ քաղաքական տարբերակով մի խոսքով հասնել դրան։ Կառավարությունը հրաժարական տվեց, ինչ պիտի լինի ձեր օրակարգի հետ։ Ես երկնում եմ, քիչ առաջ այս ամեն ինչ կատարվել եւ բնականաբար շատ լուրջ պահ է, ես ընդհանրապես կարող եմ իմ կարծիքը ասել։ Ես երկնում եմ, ինձ համար ոչինչ չի փոխվել։ Ինձ համար ոչինչ չի փոխվել, որովհետեւ Տիգրան Սարգսյանի հրաժարականը ոչ մի բան չի նշանակում այս պետության համար։ Եվ եթե դուք ուշադիր եք եղել, մենք ասել ենք, որ այլընտրանքային ծրագիր ենք ներկայացնելու, որը կունենա երկու հստակ բաղադրիչ՝ քաղաքական եւ սոցիալ-տնտեսական բաղադրիչ, որտեղ մենք պետք է քաղաքական գնահատական տանք, ինչու ոչ այս կառավարությանը, քաղաքական գնահատական, որովհետև ի վերջո կոռուպցիա, մենաշնորը, ըստ վերային տեսությունը, որը չի զիջում իր ծավալներով ազգային բյուջեին տարեկան, այս ամեն ինչը մենք այս համակարգը ասում ենք, որ այս համակարգը նրա համար է, որ ունենանք կոռուպցիա, ըստ վերային տեսություն, մենաշնոր եւ այլն։ Այդ ծրագիրը պետք է իր մեջ կարողանա ամփոփ ներկայացնել, թե ինչպես ենք պատկերացնում պետության մեջ այս արատների, իսկ ես կասեի պետության զարգացումը խոչընդոտող կանխող
այս երևույթների վերացմանը։ Միայն այդ դեպքում, արգելի Արթուր, միայն այդ դեպքում մենք կարող ենք հասկանալ, որ կառավարության փոփոխություն, արմատական համակարգային փոփոխություն, եթե մենք կարողանանք դա ունենալ կամ համաձայնության գալ, այդ դեպքում բնականաբար արդեն ամեն ինչ մեզ համար շատ ավելի պարզ եւ հստակ կլինի, թե ինչպես պետք է իրականացնենք։ Բայց քանի դեռ իմ կարծիքով, իմ անձնական կարծիքով, քանի դեռ այս հարցերը չկան, ես կարծում եմ մենք պետք է դիտենք, որ ոչ ճիշտ չի ունեցել, եւ կարծում եմ այն քաղաքական ուժերը, ովքեր որ մեդ որ համագործակցում են, ունեն իմունիտետ իրավիճակին դիմանալու, չգայթակղվելու եւ շատ խորքային, շատ սկզբունքային այլ ծրագիրը կամ այն տրամադրությունները, որ ունենք, մենք պետք է շարունակենք դա։ Թույլ տվեք չհամաձայնել ձեր այն դիտարկմանը, թե ոչինչ տեղի չի ունեցել, ի վերջո տեղի ունեցել է, կոնկրետ փաստ է տեղի ունեցել, կառավարությունը հրաժարական է տվել։ Եվ ասում եք, ոչինչ տեղի չի ունեցել, ես պիտի ենթադրեմ, որ դուք որևէ հույս չունեք, որ խորհրդատվությունների, խորհրդակցությունների արդյունքում կարող է ստեղծվել ինչ-որ մի վստահության մտնոլորտ, ինչ-որ մի համազգային, չգիտեմ, ազգային համաձայնության կառավարություն չկա, այդպիսի հույսեր։ Չէ՞ որ նման իրավիճակ է, հա, հասկանալի է, մինչ այս ծերթվարկած կոռուպցիան, անօրինությունները, աղքատությունը, արտագաղթը, սոցիալական ծանր վիճակը եւ հանրային գեներացված դժգոհությունը, բայց հիմա որևէ հույս չկա, որ կարող է փոխվել մտնոլորտը։ Այս դեպքում թույլ տվեք, ես ձեզ հետ համաձայնվեմ, համաձայնել, եւ պետք է ասել, որ այո, կա հնարավորություն, կա հնարավորություն, ինչ որ բան է փոխվել եւ ստեղծվել է դաշտ, քաղաքական դաշտ, որ այն ինչի մասին խոսեցի եւ շատ շատերը կխոսեն, թե կոռուպցիայի, թե մյուս երևույթների, հավաքական գիտակցում լինի, հավաքական գիտակցում, որ իսկապես ուր են գնում այսպես, ուր են գնում այսպես, մենք ոչ միտեղ տարող ճանապարհ է սա։ Եվ եթե իսկապես անկեղծորեն, հիշում եք 8 ամիս առաջ ես կարծեմ հենց այստեղ ձեզ մոտ ելույթ ունենալուս ասի, մի ճանապարհ կա, որ Հայաստանը կարող է շատ նորմալ անցնցում դուրս գալ այս վիճակից, որ իշխանությունը գիտակցի, որ հերիք է ասել, որ մենք գնում ենք ապահով Հայաստան կառուցելու ճանապարհով եւ կոռուպցիայով, չգիտեմ, ամեն ինչով շարունակի իր ապահով Հայաստանով խոչընդոտել նորմալ Հայաստան կառուցելու։ Իշխանությունը որևէ անգամ երբեք որևէ փոքր թեպես նշան ցույց տվեց, որ ինքը ընդունում է, որ պետության մեջ ինչ-որ բան է կատարվում, որ այսպես հնարավոր չի։ Մնաց համառորեն իր տեսակետին, ասես, չէ, եղբայր, դուք մի խանգարեք մեզ, թողեք ես ապահով Հայաստանը։ Ճիշտ է, խնդիրներ կան, բայց այդ խնդիրները մենք լուծում ենք։ Բայց որևէ քայլ չի արվել, հասկանում եք։ Եվ եթե կարող է սա ազդակ դառնալ, որ ի վերջո այդ իմաստությունը կարողանա տիրել իշխանության ներսում, որ հասկանալ այսպես հնարավոր չի, երիկ չի, ենթադրենք լծակները ձեզ մոտ է, ամբողջ մեծամասնությունը ամեն ձեր մոտ է, բոլոր տեղերում պետական կառավարման, տեղական իգիտակառավարման համակարգերը ձեր ազբարեկամ հարազատներն եք լսրել, եւ այսպես հնարավոր չի, եղբայր, եթե այդ դիտակցումը չեղավ, կրկնում եմ, օր առաջ պետք է այս իշխանությանից ամբողջությամբ ազատվել, առաջին կրկնում եմ, խոչընդոտողը պետության մեջ իրական բարեփոխում իրականացնելու միակ խոչընդոտողը այսօրվա իշխանությունն է, այդ դիտակցումը քանի իշխանություն չընդունես, որ ինքը խոչընդոտում է դա, ուրեմն այդ իշխանության հետ որևէ ձևով չեմ կարծում, որ կարելի է բանակցել ինչ-որ բան փոխելու համար։ Այս կառավարության գործունեության արդյունքում այդ դժգոհությունների գեներացման կարևոր, այսպես, երակներից, ուղղություններից մեկն էլ կուտակային կենսատոշակային համակարգն էր, և սահմանադրական դատարանի որոշումը 2 օր է արդեն հանրային քաղաքական շրջանակների քննարկումների առանցքում է, փորձում ենք հասկանալ ինչ տեղի ունեցավ։ Կարծում եք կառավարության ղեկավարի եւ ընդհանրապես կառավարության փոփոխությունից հետո կառավարությունը կշարունակի համառել այս հարցում, թե փոփոխություններ կլինեն։ Ես ասեմ, որ ազիտ մի անգամ նորմալ որոշումներ ընդունվել, ես նույնիսկ ողջունեցի եւ հիշում եմ, որ Գագիկ Արությունյանը դուրս եկավ սահմանադրական դատարանից, ժողովուրդը ծափարեց, ծափողջուներով։ Դա առաջին պահին, երբ որ ականը դեռ չէր պայթել, ականը չկա այդտեղ, ականը ուզում դնել ընդունված որոշման, իմ կարծիքն է դա, ընդունված համանդրական որոշման տակ իշխանությունը եւ համանդրական դատարանի անդամները փորձում են ական դրել որպես օրենսդիր մարմնի ներկայացուցիչ, շատ թե քիչ օրենքներից հասկացող մարդ, որպես հասարակ քաղաքացի, բարձ քաղաքացի ասեմ, որ համանդրական դատարանի որոշումը իմ կարծիքով հայտարարում է հետեւյալը, որ այս օրենքը իր հիմնական դրույթներով հակասահմանադրական է, ինչով մենք որպես հայցվոր կողմ, այսինքն խորհրդարանի պատգամավորներով դիմել ենք սահմանադրական դատարան, ի դեպ ասեմ, մեր ներկայացուցիչները երեքը, Արծիվ Մինասյանի գլխավորությամբ, փայլուն, պրոֆեսիոնալ, շատ կիրթ
մասնագիտական բոլոր այսպես հատկանիշներով կարողացան ապացուցել եւ որովե հակափաստարկ չեղավ այդ մեր դիմումին արծերին եւ ինչ է ստացվում ցանդրական դատարանի որոշմամբ ասում են որ հակասահմանադրական է եւ անվավեր պետք է ճանաչել դա իմպերատիվ որոշում է եթե սահմանադրական դատարանը ճանաչում է որ հակասահմանադրական օրենքներ կան կամ որոշումներ դա ենթադրում է թե ասում է անվավեր պետք է ճանաչել այդ իսկ պահից պետք է դրանք անվավեր ճանաչել բայց մեկ էլ պարզվում է որ կետ կար որ կարող է սահմանադրական դատարանը չգրել որ մինչև սեպտեմբերի 30-ը կարող են ազգային ժողովը եւ կառավարությունը միմյանց հետ պայմանավորվելով փոփոխություններ իրականացնել բայց դա չի նշանակում որ այս օրենքները պետք է գործեն դա իրավաբանության իրավագիտակցությունը դա է ասում ես համնադրական դատարանի մասին օրենքով կա իրավասությունը համնադրական դատարանի որ նա կարող է համնադրությանը հակասող ճանաչված նորմերի ուժը կորցնելը հետաձգել որոշակի ժամկետով։ Հիմա ասում են հետաձգել ենք։ Արթուր, դա կարծում եմ շահարկն է, որովհետև այսպեսի մի իրավիճակ պատկերացնեմ։ Մարդուն, քաղաքացուն ինձ դատապարտել են։ Եվ վերին դատարանը, այս դեպքում ամենավերին բարձր դատարանը, այդպեսի փոշու սահմանադրական դատարանը, քննում է արծա ասում չէ եղբայր։ Ինչ է դատապարտել այս մարդուն։ Անօրինական է այդ դատապարտումը։ Պետք է ազատ արձակել, եթե այդպիսի որոշում է ընդունում, շատ տրամաբանական է, որ պետք է ազատ արձակել։ Հիմա այն ինչ որ մեկնաբանում են։ Եվ սահմանադրական դատարանի որոշ անդամներ չնայած փոփոխական կեսվածքով կամ իշխանության ներկայացուցիչները, ասում են ճիշտ է, մենք քեզ սխալ ենք դատել։ Բայց դեռ մինչև սեպտեմբերի 30-ը պետք է նստես, որովհետև քո դուրս գալը կարող է ավելի մեծ վտանգներ ստեղծել։ Հիմա ես մի քիչ շարունակեմ։ Ասում ինչ է սեպտեմբերի 30-ը պետք է նստես։ Այո, ես սխալ եմ արել, որ քեզ հակաօրինական ձևով դատել եմ։ Բայց դու պետք է նստես։ Ինչ է դա նշանակում։ Իմ կարծիքով դա նշանակում է հետևյալը, որ դու կնստես, իսկ այս 6 ամիսը մենք կօգտագործենք, որ ենթադրենք քեզ դատել էինք, ենթադրենք բնակարանային գողության համար։ Պարզվում է դու բնակարան չես թալանել, բայց մենք կարող ենք պատ հոդված վերել, այսինքն դու ավտո վթարի ես, ավտո երթես ենթարկել կամ ինչպես է կոչվում, որ քաղաքացու մեկ ուրիշ վրա երթես ենթարկել, մեկ ուրիշ հոդված վերեմ քեզ կպցնեմ, բայց միևնույն է դու պետք է մնաս բանտարկված։ Մի քիչ կոպիտ է, բայց մի քիչ հասկանալի լեզվով եմ ասում։ Սա նոնսենս է։ Նման բան չի կարող լինել։ Իդեպ ասեմ, հենց իշխանության շրջանակից նորմալ իրավաբաներ, որոնք հենց հանրապետական կուսակցության անդամները, ես քիչ առաջ կարդացի Ռաֆիկ Պետրոսյանի մեկնաբանությունը։ Նեվ որ ասում եմ որ անիտիցիոն է մտածել որ անվերապահ այսինքն չեղյալ հայտարարված սահմանադրական դատարանի կողմից օրինակ կարող է գործել իսկապես կամ Մհեր Խաչատրյանը կամ մի քանի իրավաբաներ մի քանիսի հետ ես եմ զրուցել անձամ ճշտելու համար ես ճիշտ եմ հասկացել թե ոչ դա նոնսենս է այդպես չի կարող լինել պետք չի շահարկել որ սահմանադրական դատարանը կարող է երկարաձգել այդ օրենքների ուրեմն հոդվածների գործնեությունը սա այլ բան է նշանակում։ Այս դեպքում ընդհակառակը պետք է ոչ միայն այդ որ նշում են առանցին հոդվածներ հակասահմանադրականի ճանաչել, այդ հոդվածները, ովքեր որ ծանոթ են այդ օրենքին, հիմնական հոդվածները, պետք է ոչ միայն հոդվածները ամբողջական օրենքը հակասահմանադրական ճանաչել։ Դրա համար ես ցավում եմ, որ վերջապես, եթե հիշում եք, երեք նույնիսկ քաղաքական մեծամասնության ներկայացուցիչները շատ լավ ձևակերպում տվեցին, ինչ է եղել, որ սխալվել են, այո, հակասահմանադրական օրենքը եղել։ Իսկ սա նշանակում է, որ նորմալ պետություն ենք, դատական իշխանությունը անկախ է եւ կարող է դատական իշխանությունը շատ նորմալ մասնագիտական որոշում ընդունել։ Նորմալ է։ Ճիշտ է։ Եվ քեզ էլ ինչ-որ բան է անում, ես ասում եմ, սահմանադրական դատարանին ծափողջինով դիմավորել, մեր իրականության մեջ այդպեսի բան չի եղել։ Բայց քեզ չէր պարզվել, որ կարելի է այդ նորմերը ուժը կորցրած ճանաչելը հետաձգել, քանի որ այդ պահին անվավեր ճանաչելը կարող է այլ վտանգներ լինի, եւ արտարադրության նախարարն ասում է, դա կոչվում է տեսության մեջ հակասահմանադրականության հանդուրժում, այսինքն մենք 6 ամիս պիտի հակասահմանադրականությունը հանդուրժենք։ Այսինքն անօրինական դատապարտվածը եւս պետք է 6 ամիս դեռևս շարունակի հակաօրինական ձևով բանտում այո քանի որ նրա դուրս գալը կարող է ավելի մեծ վտանգներ առաջացնել այս պարագայում քանի որ ասենք չգիտեմ մոտ 60 օրենքներ իրավական ակտեր եւ այլն դրամատուրգությունը շատ դրամաբանություն շատ բարձ է արթուր ուզում են այս 6 ամսվա ընթացքում այնպիսի օրենքներ այսինքն այնպես բարեփոխել որ այդ մարդելի բանտում մնա բայց անգամ իրավական ձևակերպումով եւ օրենքի ուժով բանտում մնա հասկանու՞մ եք սա է արծը ուրիշ դրամաբանություն չկա իդեպ ասեմ որ կան մարդիկ որոնք ասում են չեմ ասում ասես ես հաստատ իմ ասածը միակ ճշմարիտն է որ գտնեմ համանդրական դատարանի որոշումը սխալ է որ խափեցին մեզ ես այդ կարծիքին չեմ
ուշադիր ընթերցելու դեպքում, մասնագետների հետ զրուցելու դեպքում շատ պարզ է։ Դե մասնագետները հակասական մեկնաբանություններ են արում, նույն մարդը տարբեր, ասենք մի քանի ժամվա տարբերությամբ տարբեր մեկնաբանություններ արում իրարամերժ տեղի չհասկանում։ Արգենիստան նաև շատ պարզ տրամաբանություն, ես կրկնում եմ, եթե դու բարձր դատարան արդեն ասել ես, որ այս որոշումը օրենք հակասահմանադրական է, եւ պետք է անվավեր ճանաչել, դա նշանակում է այդ պահից հաջորդ վարկյանին իսկ պետք է անվավեր ճանաչել, որ տրամաբանությամբ պետք է շարունակես այդ հակասահմանադրական օրենքը գործադրել եւս 6 ամիս։ Ես չգիտեմ, ես նույնիսկ չգիտեմ, նախադեպ կարող է լինել ուրիշ տեղերում այս բնույթի, երբ ինչպես հենց Սարգսյան ասաց 80% դեմ են սրան։ Լինում է 80%-ի մասով չի, այն որ իրավական հակասահմանադրական կամ սահմանադրության հակասող ճանաչված նորմի ուժը կորցրած ճանաչելը հետաձգվում է, պրակտիկայում կան Հայաստանում էլ այլ երկրներում, պարզապես այդ ընթացքում այդ օրենքի կիրառումը մեխանիկական բնույթ չպետք է կրի, այլ պիտի ունենա սահմանադրական դատարանի սահմանադրության եւ սահմանադրական դատարանի իրավական դիրքորոշումների հիման վրա։ Եվ ոչ թե մեխանիկորեն ասեն պարտադիրը պարտադիրը արգելիս։ Սա այն օրենքն էր եւ պարտադիր բառը այն բառն էր կամ եզրույթ այն եզրույթն էր, որը իսկապես ամբողջ հասարակությանը ոտքի անեց, որովհետեւ իհարկե կարող են լինել օրենքներ, որոնք չվայելեն ազգաբնակության մեծամասնության, ասենք, տրամադրությունները, այո։ Բայց հասկանալի է, բայց եթե դրանք սահմանադրական կարող են լինել եւ չվայելել, հա՞, նրանց աջակցությունը, բայց այն դեպքը, որ եւ օրենքն է հակասահմանադրական, պատկերացրեք, եւ օրենքն է հակասահմանադրական եւ ազգաբնակության 80% դեմ է սրան, ու սրանից հետո ասել, որ սահմանադրություն հնարավորություն է տալիս, որ այս հակասահմանադրական օրենքն ու եւ 80% դժգոհությունը եւս ձգել 6 ամիս, նորմալ առողջ տրամաբանության մեջ դժվար է դա դիտարկել, որ հնարավոր է։ Ասում եք տրամաբանությունն այն է, հիմա ասենք այն է, թե այն է, այսինքն նոր կառավարության պարագայում, եթե հաշվի առնենք վարչապետի անմիջական, այսպես շահագրգռությունն ասեմ, թե համառությունը այս համակարգը ներդնելու, է թե է, կարելի է ասել։ Նայածով կարող է օգտագործել, իմ դեպքում, եթե խոսում ենք իշխանության տրամաբանության մասին, որը շարունակական ընթացքի մեջ եմ ես տեսնում, այդպես եմ տեսնում, որտեղ շատ համառորեն փորձում են ապացուցել այն, ինչ ապացուցելու կարիք չունի, չես կարող ապացուցել, իրենք կձգտեն շարունակել այս կուտակայինը պարտադիրի փոխարեն ինչ-որ բար փոխելով անպայման պահել, անել այն, ինչ անում են։ Հիմա այդ դեպքում ինչ է անհրաժեշտ վարչապետի հրաժարականը։ Գիտեք, երբ տեսնում եմ այնպիսի իրավիճակ, ինչպես Հայաստանում, անպայման գտնում են մեկին, որը պետք է քաղության նոխազ դառնա։ Այն որ կառավարությունը Տիգրան Սարգսյանը պետք է հրաժարական տային, դրա մասին չի խոսքը եւ դա անհրաժեշտ է։ Բայց միայն բերել այստեղ պայմանավորել վարչապետի անձով եւ ասել, որ վարչապետն է այս ամեն ինչ, ինչ որտեղ նաեւ այսպես ջինը բաստուղելու համար, ես դիտում եմ վտանգավոր նույնիսկ։ Ով չգիտի ինչ է կատարվում Հայաստանում, ով չգիտի, որ այսօր առանցին պաշտոնյաներ կամ նույնիսկ պաշտոնյաներ չեն, որոնք ավելի լայն լծակներ ունեն, քան վարչապետը։ Հասկանալի է, պարզապես սա վարչապետի գաղափարախոսության, պետության վաղչանի գաղափարախոսության հիմնական այս արմատական քայլերից մեկն էր։ Այո։ Եվ այս կարգի դիմադրությունը, ենթադրում եմ, հիմնական պատճառներից մեկը պիտի լիներ հրաժարական։ Հայաստանի ամբողջ պատմության մեջ, ինչպես ներկա մասնակիցն եմ եղել այս 25 տարում, ինչ է կատարվել Հայաստանում, չի եղել որևէ վարչապետ, որը կես վերակ կարող էր հակաճառել նախագահին։ Եղել են հրաժարականեր, բայց հրաժարականեր ոչ թե հակառակել, ուղղակի հասկացել, որ չեն կարող հակառակվել։ Չէ, Հայաստանի իրականությունը, հա, թողեք ես ավարտեմ այս դիտքը, ով չգիտի, որ ամեն ինչ մենք այնպեսի համակարգ ենք ձևավորվել, որ մեկ անձով է պայմանավորված, դա Հանրապետության նախագահն է, եւ այսօր, եւ երեք, եւ երեք չէ մյուսօր, հասկանում եք, մենք ստեղծել ենք մի մոնստր, ենք ստեղծել, որը միայն մի անձի է ճանաչում։ Համաձայն եմ, չեմ վիճում, չեմ առարկում, բայց ինչու եք բացառում այն տարբերակը, որ ի վերջո ինչքան ուզում է այդ մեկ անձով պայմանավորված լինի, Հանրապետության տնտեսական քաղաքականության թիվ 1 դեմքը վարչապետն է, եւ այս պարագայում հնարավոր է, ես չեմ ասում այդպես է, հնարավոր է ոչ թե սա նախագահի նախաձեռնությունն է, այլ ավելի շուտ վարչապետի նախաձեռնությունն է, որ կարողացել է ներկայացնել համոզիչ կերպով նախագահին ներկայացնել եւ ասել, որ այ տեսեք ինչքան լավ համակարգ կա, որ կարող է 40 տարի հետո իրավիճակը բարելավել, եւ համոզել նախագահին։ Վերջում տնտեսական հարցերում ավելի իրազեկը եւ ավելի պատասխանատուն վարչապետն է։
Նայ, դուք դիվանագիտորեն ես կարող եմ ասել, որ ենթադրեմ, որ նախագահը ընդհանրապես չի պատկերացնում, թե տեսական խաղացում։ Չէ, ուրեմն, բայց հիմնական դեմքը եւ ներկայացնողը եւ հեղինակը վարչապետն է, չէ՞, տնտեսական քաղաքականությունը։ Այ, տնտեսական արտաքին հարցերը լինեին, ասեի, հա, բայց տնտեսությունը արտաքին քաղաքականություն։ Դուք ասում եք բաներ, որոնք մեր այս պետության համար շատ տեսական են, պրակտիկայում դա չի։ Դուք ասում եք այն, ինչ որ պետք է լինի նորմալ պետության մեջ, այսինքն մասնագետ վարչապետ, մասնագետ նախագահ, մասնագետ կառավարություն եւ այլն։ Այդ դեպքում բնականաբար պետք է խորհրդակցի վարչապետի հետ եւ այլ նախագահ եւ այս դեպքում, եթե իսկապես այդ բուրգը ձևավորված, դա ժողովրդավարական եւ իսկապես գործադիր դատական եւ օրինձիր իշխանությունների իրար հակակշռող այս մի ամբողջ փաթեթը կա։ Եթե այսօր մենք չունենք դա, չունենք ակակշռելության մեխանիզմներ, դատական իշխանությունը, օրենսդրի իշխանությունը եւ գործադիր իշխանությունը իրենք իրար չեն ակակշռում, ընդհակառակը եւ դատական իշխանությունը եւ օրենսդրը սպասարկում են մեկ իշխանության գործադիր եւ ամբողջության կախման մեջ են նրանից։ Իսկ այդ ամբողջ գործադիր իշխանությունը, դատականը եւ օրենսդրը մեկ մարդու է ենթարկվում։ Կապչունի Սերժ Սարգսյանը կլինի, Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը, թե վաղը ասենք Արթուր Աղաբեկյան, հա, Կիրակոսյան, Կիրակոսյանը։ Ուզում եմ ասել, մենք ստեղծել ենք մի համակարգ, որ պետությունը մեկ հոգի է, պետության ճակատագիրը որոշում է մեկ հոգի։ Մենք չունեցանք մշակույթ, որ հասկանային եւ իրականացնեին, որ պետություն ասածը դա կառույցներ են, դրանք տարբեր ոլորտներ են, որոնք իրար ակակշռելով ապահովում են պետության զարգացումը։ Լավ, մենք արդեն ավարտում ենք շատ հաճիշ 1 եվրոպեի սահմաններում։ Հիմա արդեն ունենք հրաժարական տված վարչապետ, այսինքն նաև կառավարություն, ինչպիսին եք տեսնում, պատկերացնում ձեր կուսակցության, խմբակցության եւ քարյակի մասնակցությունը ապագա կառավարության ձևավորման կազմում։ Երկու բառով ասեմ, որ անկախ նրանից, թե ինչպես են փորձում պարակտել այս 4 ուժերի համագործակցությունը, երբեմն հարվածները գոտկատեղից ներքև է եւ այլն, բայց մեր քաղաքական մշակույթի ձեռբերումներից մեկը պետք է դիտել այս 4 շատ դեպքերում, նաեւ իրենց կենսագրությամբ իրար հակադրված սուբյեկտիվ պատճառներով նաեւ քաղաքական ուժերի համագործակցությունը, որտեղ իսկապես հավաքական իմաստությունը հավթեց եւ ասաց, որ մենք կարող ենք առանցին օրակարգի այն արդյունքի շուրջ լինելով տարբեր գաղափարական ուղղվածության ուժեր համագործակցենք։ Սա քաղաքական մշակույթի ճշգրիտ, այսպես դրական, այո, եւ դրական մոտեցում է եւ պետք է ասել, բայց ես ձեր արդեն պատասխանելով ակնկալում եմ, որ այս համագործակցությունը, այս մշակույթը կունենա իր հետագա զարգացումը։ Ես մտածում եմ, ես գտնում եմ, այո, մեր մոտեցումը, ես ասացի, որ մեզ համար ոչինչ չի փոխվել, քանի դեռ սա չունի իր դրամաբանական շարունակությունը, քանի դեռ հերոսը ինքը չի թելադրել, թե ինչպես պետք է մենք հետևենք իրեն։ Ես ենթադրում եմ, որ մենք կունենանք այդքան քաղաքական խոհեմություն, իմաստություն, այս փաստով չոգևորվեք եւ չասենք վերջ մեր ինչ որ սպասում էինք արվեց, այլ հասկանանք, որ պետք է մեր ուժերը համակարգած, այսպես միասնաբար օգտագործենք, համախմբենք եւ համակարգային փոփոխություններ իրականացնենք։ Եվ վերջում, այս մեր միասին գործելը ընդդեմ չի որևէ մեկի, ընդդեմ չի։ Սա հանուն պետության մեջ նորմալ իրավիճակ ստեղծելն է, բայց բոլոր նրանք, ովքեր խոչընդոտում են այս համակարգի դեմ պայքարին, ովքեր ուզում են շարունակել այս համակարգի իզդա իշխանությունը, եթե գիտակցում չկան, նրանք պետք է հեռանան եւ պետք է մենք հասնենք ամբողջության այս ամբողջական իշխանապետության։ Շնորհակալություն։ Այսքանը սա երկրի հարցի ծրագիրն էր, ես այսօր զրուցում էի ազգային ժողովում ժառանգություն խմբակցության ղեկավար Ռուբեն Հակոբյանի հետ, լավ մնացեք։